Ա հիմա էլ բաներ կան։ Վերջին մի ամսում առաջարկել եկեք բան արենք։ Բան պետական գանձարանի փողերը հանենք, բաժանենք ժողովրդին, հա, բաժանենք ժողովրդին։ Դրանով լուծվելու է հարց, ով գիտի, որ դրանից հետո ինչ է լինելու։ Իսկ երբ որ գանձարանում էլ փող չլինի, մենք գիտենք այդ ժամանակ ինչքան փողի կարիք ենք ունենալու, մենք գիտենք մեր կենսական կարիքներն ու անհրաժեշտությունները որոնք են լինելու։ Ես շատ հեշտ է այդ ամեն ինչը ասել։ Եվ հետևաբար ես ուզում եմ ասել իմ առաջին գործը օպերատիվ մարտահրավերներին արձագանքելն է։ Օպերատիվ մարտահրավերներին արձագանքելն է։ Եվ ես հասկանում եմ, որ բոլորս տուժելու ենք, մեկի հեղինակությունն է տուժելու, երրորդի տնտեսությունն է տուժելու, չորրորդի սոցիալական վիճակն է տուժելու, բայց իմ խնդիրն է նա, որ երկիրը ընդհանուր առմամբ այս իրավիճակից դուրս գան նվազագույն կորուստներով, հնարավոր նվազագույն։ Ինչը չի նշանակում, որ այդ կորուստները փոքր են լինելու։ Եվ հաջորդը, որ մենք այս ճգնաժամը կարողանանք օգտագործել որպես հնարավորություն։ Սա մեր ռազմավարությունը։ Եվ մենք, այո, հիմա նախկինում ասել եմ, որ մենք պետք է արդեն գնանք, պետք է կորոնավիրուսի պայմաններում ապրենք, մեր բնականոն կյանքով, եւ քայլ պիտի գնանք այդ ճանապարհով։ Եվ հիմա այս ռոպերներին Պարետը նոր որոշումա ստորագրում կամ արդեն ստորագրելա, որի արդյունքում կայացնում ենք հետեւյալ որոշումները։ Հանվում է բնակության վայրից ոչ ավել քան 1 կիլոմետր հեռավորությամբ ֆիզիկական վարժություններ ու հեծանվավարություն իրականացնելու նախկին սահմանափակումը, եւ այժմ նոր սահմանափակումներ են դրվելու, ավելի թույլատրվելու է ռեժիմը, եւ մասնավորապես թույլատրվելու է բնակության վայրի մոտ 1 կիլոմետր հեռավորության տարածքում զբոսնել, պայմանով որ ժամերը կսահմանի Պարետը, եթե չեմ սխալվում, առավոտ ժամը 10-ից 12-ը և երեկոյան ժամը 7-ից 21-ը, պայմանով որ կամ երկու հոգուց ընտանիքի անդամները կարող են իրար հետ այդ զբոսանքի դուրս գալ, այս ամենի հետ պահպանվում է այսպես կոչված տեղաշարժման թերթիկ ունենալու պահանջը արդեն նախկին ձևերով։ Մենք հիմա գնալու ենք ինչ ժամանակացույցով, իհարկե Պարետատունը կհայտարարի, հիմա այսօր որոշում կստորագրի, եւ այդ տեղաշարժի զբոսանքի սահմանափակումները կթույլատրվեն, չնայած էլի որոշ սահմանափակումներ կմնան, եւ մենք ընդհանուր առմամբ գնալու ենք սահմանափակումների նվազեցմամբ, եւ քայլ, եթե արտառոց բան չպատա, եթե արտառոց բան չպատահի, առաջիկա 10 օրերի ընթացքում ըստ էության գնալու ենք սահմանափակման ռեժիմների մինիմիզացիա։ Մենք հիմա մտածում ենք, որ առաջիկա 10 օրվա ընթացքում պետք է տնտեսական գործունեության բոլոր ոլորտները բացվեն, բայց ամեն ոլորտի համար առողջապահության նախարարությունը պետք է անվտանգության կանոնների պահպանման որոշակի տրամաբանություն դնի։ Այսինքն ռեստորանները ինչ սահմանապ անվտանգության կանոններ պետք է պահպանեն աշխատելու համար, սրճարանները ինչ կանոններ պետք է պահպանեն, արտադրամասերը ինչ կանոններ պետք է պահպանեն, եւ այսպես շարունակ։ Եվ մենակ կրթական համակարգն է, որ մենք սահմանափակված կպահենք, և հետո կտեսնենք ինչ կլինի, և հետո օպերատիվ կարձագանքենք։ Այս պահին մեր հիմնական խնդիրը իհարկե կոմունալների հետ կապված այս ճգնաժամին այլ լուծում գտնելն է, քան չվճարումները, որտեղ չվճարումների փորձը ցույց տվեց, որ այդ պարագայում սպեկուլատիվ մեծ process-ներ են տեղ ունենում, որը բերում է համակարգի կոլապսի վտանգին։ Մենք հիմա հարցի այլ լուծում կգտնենք, իսկ որ լուծում կգտնենք, ակնհայտ է, իսկ որ լուծումները չեն լինի 100% անոց եւ կատարյալ, դա էլ ակնհայտ, որովհետեւ մենք մի խնդիր ունենք՝ տեղորոշել բոլոր կարիք ունեցողներին։ Շատ կարեւոր է, որ հասցեական լինի մեր աջակցությունը, հակառակ դեպքում մենք փողը կմսխենք, արդյունք չենք ունենա։ Այսքան է, ժողովուրդ ջան, դա էս էի ուզում ասեի, չնայած նաև գիտեմ, որ
ճղայնացած եք որոշակյորեն, հույս ունեմ շատ չեք ճղայնացած եւ հույս ունեմ կարողացա ներկայացնել այն իրավիճակը, որում մենք գտնվում ենք եւ կարողացա ներկայացնել այն դրամաբանությունը, որով մենք առաջնորդվելու ենք։ Լավ եղեք, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Ամեն դեպքում վստահ եղեք, որ ցանկացած իրավիճակում մեր գործողությունների դրամաբանությունը բխում է մեր ժողովրդի շահերից։ Երբեմն ցավոտ, երբեմն ոչ այդքան 100%-ով հասկանալի, երբեմն հակասության մեջ մտնելով նախկինում արված հայտարարությունների մեջ, բայց իրավիճակը զարգանում է, ճգնաժամը դրանով է, ճգնաժամ, որ ամեն փուլ բերում է իր մարտահրավերները եւ կառավարությունը պետք է նաեւ վարչապետը անձամբ պետք է կամք ունենա այդ մարտահրավերներին արձագանքել։ Այսքան է մեր դրամաբանությունը, լավ է։